Պատահականություն էր, թե նախախնամություն, տարակ ուսում է Աշոտ Տիգրանյան մշակութային երաշտական հիմնադրամի հիմնադիր նախագահը։ Ինքնաթիռում ծանոթացավ մշակույթի նախարար Արմեն Ամիրյանի հետ, խոսքը խոսք բերեց ու նախարարն առաջարկեց Հովհաննես Թումանյանի 150-ամյակին նվիրված միջոցառումների շարքում Դսեղի տուն թանգարանի տարածքի բարելավման ծրագիրը։ Աշոտ Տիգրանյանն էլ չերք մտեց ու համաձայնվեց։ Շատ հետաքրքիր է, դե նորից ոնց որ ինչ որ աստուկանք։ Լեոնիդ Կոգանիսյան, ջութակահար Աշոտ Տիգրանյանը 1986-ին մեկնեց և բնակություն հաստատեց Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հիմնադրեց և ղեկավարեց ամերիկյան դասական համերգային կամերային նվագախումբը, հետո տեղափոխվեց Ֆրանսիա։ 30 տարի ի վեր հայրենիքում չէր եղել, անցյալ տարի եկավ և հիմնադրեց իր անունը կրող հիմնադրամ ու հայ ամերիկյան նվագախումբը, որի կազմում երկու երկրների պրոֆեսիոնալ երաժիշտներ են։ Այս օրկեստրի իմաստը ոչ միայն նա էր, որ իմ կոլեգաները հայ ունենան հետարքիր զարգացման պրոցես, որը ես դրա վրա աշխատում եմ և աշխատանք, այլ ուզեցի կապել այդ երկու մեծ աշխարհների իրար։ Մի քանի օր առաջ ամերիկահայ հովանավորը այցելել էր Դսեղի տուն թանգարան, տեղում ծանոթացել մշակույթի նախարարության նախագծին, որով նախատեսվում է կառուցել սանհանգույց հուշանվերների կրպակ, այցելուների համար հանգստի գոտի, իսկ փայտե կոճղերից Թումանյանի հերոսների քանդակները։ Այսօր նախարարությունում ստորագրվեց հուշագիր, հիմնադրամը 8 միլիոն դրամ կտրամադրի շինարարական գործերի համար, աշխատանքները կսկսվեն եղանակները բարելավելուն պես։